մեկի գլխին ես էիր բերելու, իսկ սկզբան է խոստովանեիր, որ չես ցանկանում նրանց միությունը։ Դու ոչ մի բան չգիտես։ Յուրա, ես մենակ մի բան գիտեմ, որ Սպարտակս պիտի երջանիկ լինի ու դու չպետք է խանգարես։ Դու այդ քո տեղը դա անընդհատ ստիպում, որ ես բերանս բացեմ։ Ես հազիվ եմ, հազում մինիմում ճեպքերի խնդիրները պահում ատամներից հետևը։ Չէ, մեր ուտաղ անընդհատ պետք է բշտեք, չէ, անընդհատ պետք է վերջի վրա կանգնեք, որ մարդ պորտ կա։ Յուրա, այդ նրանից է, որ դու հարսանիքի օրվանից քեզ շատ տարօրինակ ես պահում ու պարզ երևում է, որ ինչ-որ բան ա եղել, որ քո ու կարպիչի միջև ինչ-որ շատ լուրջ ու մեծ հարց ա ծագել։ Ես շատ էի ուզում, շատ էի ուզում, որ Սպարտակը կնոջը վերցներ ու գնար առանձին ապրեր։ Ցանկացած խնդիր ոչ մի բան ա, որ դու երջանկության դիմաց։ Թե քո կյանքում Սպարտակից էլ կարևոր բան կա։ Լսի, եթե ուզում ես, որ տեղը երջանիկ ապրի, ինձ ամեն վարկյան հարցախեղդ մի արեք, թողեք ես հանգիստ ապրեմ։ Եթե մեզ վստահեիր, այսպես չէր լինի։ Դա վստահության հարց չկա։ Ես մի ցավ ունեմ, որը որ մենակ իմն ա։ Դա մենակ ես եմ զգում։ Թե ինչպես եմ զգում, դա ես գիտեմ, որտև ես ամենի բջիջով եմ դա զգում, որտև դա իմն ա։ Սպարտակս կշարունակի իր կնոջ հետ էս տանը ապրել, իսկ քո գաղտնի ցավը դու մեզ մի փոխանցի, եթե ուզում ես ինքնուրույն այն ապրել, բայց Սպարտակիս էլ մի խանգարի, թող երջանիկ լինի։ Հիմքա հաստատ լավ ես, թե խապում ես։ Սպո լավ եմ, ինչի պիտի խապեմ։ Տեսար ինչի բերես քո գորգռոսն ու հիստերիկ վիճակը։ Իսկ քեզ ինչ էր թվում, որ պիտի կանգնեի ու անձային լսեի, թե ոնց էիք հորս հասցեին վիրավորանքներ հնչեցնում, կամ ոնց էր հայրը դժգոհություն հայտնում, որ ես էս տանն եմ։ Նա հանգստացի ասեցի, տեսման չի ասեի մերը մի հորինի։ Սպո ասելա, թե կասես, որ հորս հասցեին էլ վիրավորանքներ չէիք հնչեցնում։ Նա դու գիտես, որ հերդ ինչ-որ գաղտնի բաներ է անում Բալայան ընտանիքի դեմ, իսկ իմ հերը լռում ա, որ մեզ չվնասի, այդքանը մտնում ա ուղեղդ։ Սպո դժվար ա, ինձ համար շատ դժվար ա այս կյանքով ապրելը։ Ես քեզ կազատ եմ այդ ամեն ինչից, դու մի խառնվի, ես իմ հոր հետ կլուծեմ այդ հարցերը։ Ոչ մոռացել ես քեզ բժիշկին ինչ ասել։ Չասես քեզ հուզվել, ստրեսի ենթարկվել, անհանգստանալ չի կարելի, ասելա թե չէ։ Սպո, իսկ ես ինչ անեմ եթե… Դու մենակ մեր երեխու մասին մտածի, Եմկա, խնդրում եմ քեզ։ Ես դա էլ անում եմ, ինձ միայն իմ երեխան ա ուշ տալիս դիմանալու։ Լավ է, էդ ես չէ, հա։ Սպո, ժամանակ ա գալիս, որ դու… Կյանքս խնդրում եմ, հա։ Մոռացի ամեն ինչ, մտածի մենակ երեխու, մեր ընտանիքի մասին, իսկ մեր ընտանիքների հարցը թող մեր ընտանիքներին, մեկ էլ ինձ, եղավ։ Սպո, ես չեմ կարող ինձ անջատել ու լսել, թե ինչեր եք խոսում հորս մասին ու ինչ եք պատրաստվում անել նրա դեմ։ Դե ոչ ոք հորդ դեմ բաներ չի պատրաստվում անել, Ազգին, մեռանք ասելով, էդ հերդ ա, ուլը հարց ա, թե ինչ անում։ Ну все, гнарис. Ты Элинс гнарис. Гнарис? Վերջապես գիտակցություն եկակ։ Հիվանդանոցը։ Ես ինչ եմ հիվանդանոցում։ Ես
Կարպի շնուրը, ավտան այատնայինքը կաբինետում չի։ Բարձրացավ վերև, կոնֆերանսի սրա։ Չթողոցել ասան, որ մենակ չի։ Լավ կլինի, նկարը արդեն տվել ենք ոստիկանությանը, փնտրում են, նենց որ ամեն ինչ լավ լինելու։ Են Վալոդին էլ եմ ասել, Կորյունին էլի, իրա տղեկով ընգած սաղ քաղաքը ոտի տակ են տալիս, հաստատ կգտնեն։ Իսկ հիվանդանոցներով, պապ, մարդ դրել ես, որ հիվանդանոցներով անցնի։ Ա, Միքայել ջան, դե ոստիկանությանը ասել եմ, արդեն նրանք էլ համ հիվանդանոցներով կանցնեն, համ քաղաքով մեկ, որտեղ որ պետք է կփնտրեն։ Լուրջ ջան, ահա որ լուրջ է այս հարցը, ես ուղղակի չեմ հասկանում, բաբին ոնց կարա դա վերցնել ու անհետանար։ Ինչի՞ չէր կարող, ձեր կտորն է, դուք ոնց վերցրեցիք ու անհայտացաք, նա էլ այդպես վերցրեց ու անհայտացավ, ու շատ հնարավոր է, որ մի քանի օր հետո հայտնվի, ոնց որ դուք հայտնվեցիք։ Քավոր ջան, բաբին չէր կարա վերցնել ու անհայտանար, մի շատ պարզ պատճառով, որովհետև ինքը դավո ունի ու դժվար դավոյին թողեր, ինչ որ մի տեղ գնար։ Հա, եթե գնալու լիներ, երեխուն էլ կվերցներ հետը։ Այն դեպքում, երբ ինքը լավ էլ գիտի, որ միշտ հետ երջանիկ է լինելու ու ապահով ամենակարևորը։ Բա դուք ինչի փախաք, լավ, հա, վատ կյանք էր տրված ձեզ։ Քավոր, բաբին գտնելուց հետո նոր դրա մասին կխոսանք։ Ինչ խոսանք է, ոչ ուզում եմ լսել ձեզ ընդհանրապես, ոչ էլ ինձ հետաքրքիրա, թե սրանից հետո դուք ինչ եք անելու։ Կարպիչ խոսալու։ Ուա, խորը սարևար, ես բոմժեր էլի Հայաստանում են։ Բարի օր, Սպո։ Փեսա ջան, դու հիմա գնա, ես չեմ կարծում, թե քո ասելիքը մեր ժողովից կարևոր է, հենց որ ազատվեմ, կգամ կասես։ Հնչ չի, որ ես է պարապսարը ֆրֆրում եմ։ Ուր կորավոր էր առաջվա ինքնավստահությունդ։ Ալո, բարև ձեզ։ Հիմա թողեք տեսնենք ինչ ա լինում, ձեր հետ անդաստիրակ քրոջը գտնենք, ես ձեր հետ իմ հախ ու հաշիվը տեսնեմ, ու սենց սիրուն կբաժանվենք, որ դուք էլ թաքնվելու խնդիր չունենաք, այդքան բան։ Քեզնից չենք փախել մենք, Քավոր։ Դու վաբշե սուսկացա, Ֆռիկ։ Ընդհանրապես քո ձենը ականջս չեն գնի։ Ապայի գերեզման անենց վիրավորված եմ քեզնից, վաբշե ասելու էլ չի։ Բա հիմա ինքը ինչ վիճակում ա, հիվանդանոցի տեղը կասեք, որ հիվանդանոցում ա։ Բաբին հիվանդանոցում ա։ Կսպասի այ միշիկ, այ բալա ինչի ա հիվանդանոցում, դու ասին քեզ կոտորի, ոչ ասին կտենց, իա։ Էմիլի ջան, ինչի վերկացար, Սպարտակն ասեց, որ քնածես, դրա համար չբարձրացա քեզ մոտ։ Իսկ ինքնուրա։ Դուրս ա եկել։ Քեզ լավ ես գում։ Հա։ Այսօր հատ չես գրել, նստի բալեսի, նստի։ Չեմ ուզում, բարձրանամ վերև, մինչև Սպարտակը կամ։ Էմիլի ջան, սպասիր, ես ուզում եմ հետդ խոսել։ Աղջիկ ջան, ես չեմ ցանկանում, որ Յուրայի ասացները քեզ վրա ինչ որ ձև անդրադառնա և անդրադառնա մեր ընտանեկան հարաբերություններին։ Ես էլ իմ հերթին չափս անցա։ Դե, բարզա, Յուրին հասցրել էր դրան քեզ։ Ուղղակի չեմ կարող կանգնել ու լսել, թե ինչ են խոսում հորս հասցեին, ու տեսնել, թե իրականում մարդիկ ոնց են տրամադրված իմ հանդեպ։ Էմիլի ջան, քեզ ես տանը շատ լավ են ընդունում, դու դրանում պետք է չկասկածես։ Ես էլ էի այդպես մտածում, որ ինձ լավ են ընդունում, բայց պապայի ու Սպարտակի խոսակցությունը լսելուց հետո
Հասկացա, որ պետք չի հավատալ մարդկանց ասացներին։ Ոնց տեսնում եմ, Յուրի ասացները քո մեջ լարվածություն են մտցրել։ Ես ինձ ես տանն իմ ափսերի մեջ չեմ զգում, իմանալով, որ մարդիկ դժգոհ են իմ ներկայությունից, որ պապայի հանդեպ ունեցած ատելությունը ինձ էլ է փոխանցվել։ Այդպես մի ասա, Բալես, դու շատ լավ մարդ ես, ու հենց մեկը Յուրան միշտ դրա մասին շեշտելա։ Բայց այն, որ ես Բեկնազարյանն եմ, ձեզ հանգիստ չի տալիս։ Թե ես, թե Յուրան, գիտակցում ենք, որ Բեկնազարյանների ու Բալայանների պատերազմը անվերջանալի է, և ուզած չուզած դրա հետևանքները թափանցում են մեր ընտանիք, բայց քո դեմ, Էմիլի ջան, մենք ոչինչ չունենք։ Հավատա ինձ, Բալես, ես քեզ երեխուս պես եմ սիրում։ Ես ուղղակի ուզում եմ երջանիկ լինել, ուզում եմ, որ ես ու Սպարտակը մեր երեխայի համար ստեղծենք այն ընտանիքը, որտեղ նա երջանիկ կլինի, որտեղ չի հիշի, թե ինչ ազգան ունա կրում։ Դա այդպես էլ կլինի, Բալես։ Մի պահ ես էլ էի այդպես մտածում, բայց հիմա նորից մտատանջությունների մեջ եմ, որովհետև հնարավոր չի մասնակից չլիներ մեր ընտանիքների հավերժական պայքարին։ Էմիլի ջան, ես ոչ իմ, ոչ էլ Յուրայի անունից եմ խոսում, ես միայն Սպարտակի սերն ու մտահոգությունն եմ տեսնում, տեսնում եմ, թե նա ինչպես է ցանկանում քեզ հետ երջանիկ լինել, իսկ դու կարողանում ես նրան դեպի լավը փոխել, ու ես շատ, շատ եմ ցանկանում, որ այդ դրական փոփոխությունները շարունակվեն։ Ես հասկանում եմ ես ամենը ինչի համար է ինձ ասվում, ես Սպարտակին կյանքիցս առավել եմ սիրում, ես Աստծո առաջ նրան հավերժ սիրելու խոստում եմ տվել, ու խոստումս չեմ դրժի, այս անգամ ինչ էլ որ լինի, ես կպայքարեմ իմ սիրո համար։ Ապրես, ապրես, Բալես, Էմկա, ես էլ հատ չեմ կերել, գիտես։ Չզանգեցի Սպոյին իմ անամուրը։ Օֆիս է գնացել։ Հարելի, ջեպքիր այդ բոմջերին հավքեց, կողքինքն է նստավ մեջ տեղ, արա։ Արա, չեմ կարում, էլ է, չեմ կարում ինձ զսպեմ, արա, դրանց, որ տենում եմ, արա, արունը կպեմա գալխիս։ Եա, բա աչկը դլույս, պապա ջան։ Սպարտակ, եթե կարևոր գործի ավելի ուշ կխոսենք, ես գործեր ունեմ։ Շատ կարևոր է, պապա ջան, շատ, շատ, ասեմ իմանաս, դու հերթական անգամ խապվեցիր այդ ջեպքիրի կողմից։ Տղա ջան, մենք չպայմանավորվեցինք, որ ընդհանրապես դու չես խառնվում մեր հարաբերություններին, թե ուզում ես ես ում մոտ պատահի պորտ կամ ու վիրավորեմ քեզ։ Հրա, չէ, դու լը մի պորտ կա, պապա ջան, դու ինձ ասա տենամ քեզով էր ասում, որ ջեպքիր այդ իր բոմստանիկներին մաքրել ա մեր օֆիսից կամ երկրից գնացել են, ով ասել, ասա տենամ, էլի։ Իսկ ինչ ա, այդպես չի։ Պապա ջան, ես ռոպեներ առաջ այդ բանը, այդ իր ջեմքիրին իրա բոմստանիքներով տեսա կոնֆերենս զալում նստած զրից էին անում։ Լսում ես, պապա։ Տանունել էր նրանց հետ։ Հա, պապա ջան, ինքն էլ էր հետները, բա առանց իրաց գլխավոր բոմժի, ու մեկ էլ էր սրտաճմլիկ դրանունը միտու, հա։ Խաղը չարունակում ես, հա, ջեմքիր։ Լավ։ Մնաց որ, պապա ջան, գնա հենց հիմա մեր երեխուն վեգալ բերտուն, ու իմ մասին է մի մտածի, ու անձնազոհության էլ մի գնա, ես այնքան կամ, որ կարամ գլխիս ճարը տենամ։ Ես որ մեկի դիմաց կանգնեմ, ես որ մեկի կյանքը փրկեմ։ Վարդկոշիկս, վարդկոշիկս, Վարդիցիրուն Վարդկոշիկս, Վարդկոշի... Վայ, էն ու տղենա եք էլ, դե արի, արի ցավը տանեմ, նենց լավ արևը, արի, զգուշ մենակ, ասա, Վարդուհի, Վարդուհի, բաբուլա,
Ferna. Ecic. Ջոնա. Տղեկը զանգեցին? Հա, զանգեցին. Ջանը լսել է զանգել։ Ու գիտես ինչ ասեց։ Բաբին քթել են։ Բաբին ուրա։ Ուրա։ Ես ինչ իմանամ ուրա։ Մի երկուրից տանը կլինի ինքը։ Հա։ Ուրա գնաց է, որ երկու օրից պիտի գա։ Ինքը կգա, կասի, էլի բալես, հա։ Մինչև իրա գալը կլինի, ես ծղեկի հետ ապրեմ։ Ինչի՞։ Մեզ հետ լավ չի, այ։ Այ ապորինի։ Լավ, բայց ես իրանց կարոտեր եմ։ Տեսնենք։ Տեսնենք քաղցր ջան, տեսնենք ոնց կստացվի։ Որ ջանը լսու միշը զգա, ես անպայման իրանց քոցանկության մասին կհայտնեմ։ Իրանք էլ թող որոշեն, էլի։ Հա, դա գիտես այ։ Մեռնեմ ջանիդ։ Մերսի դոկտոր ջան։ Ես ամեն կերպ դուրս կգամ քո լավության տակից։ Փաստորեն բաբին հրաշքով ափրկվել։ Հա, բաբ։ Արա դու դեպիլ ես։ Ինչի՞ դուրս եկար սենյակից։ Ինչի՞ էտ աղջկան թողեցին են լակոտների հետ արա։ Վախեցար, որ մենակ մնա իր քեզ ծեծեն առանց ինձ։ Բաբ, դուս եկա, որ բժշկի հետ խոսայի։ Վիդիտելի, բժշկի հետ պտի խոսար տղեն։ Արդյունքում ես խոսացի։ Արա այդ աղջիկը այսօր եկուց քո կնիկն է դառնալու, արա փոխանակ նստես կողքին, ձեռքը բռնես, մի երկու քաղցր խոսք ասես։ Կապել ես փոչիցս, փոփ չես գալիս, որ ինչ։ Լակոտներն էլ ընդ է իրանց հմա, անենց նստած, հարց ու փորձ են անում, իրանց լավ են զգում։ Պապ, էդ գիադեքը քո սանիկներն են, ու բաբին էլ հետը, ու իրանք իրար հետ պարզելու լիքը հարցեր ունեն, որին իմ ներկայությունը պարտադիր չի։ Ահ, պապայի գերեզման, ես որ մեռնեմ քեզ են մեղադրելու, միշիկ ջան, քեզ։ Տրել ես ինձ գերեզմանի ճամփին ու օր-օրի սենց բրթելով ավելի մոտեցնում ես ինձ այդ փոսին։ Արա դու չես հասկանում, որ ինքը քո կնիկն է վաղ թե ուշ դառնալու։ Դու պետք է շատ լավ լինես հետը, դու հիմա պիտի ընտեղ լինես իրա կողքին, ոչ թե այդ լակոտները։ Դու չես հասկանում, որ դու իրա համար առաջին հերթին դու պիտի լինես, հետո ամբողջ աշխարը։ Այ էդի դեռ հարցա, թե բաբինի միշտ է։ Ես դեռ չգիտեմ, մենք կամուսնանանք թե ոչ։ Ո՞նց։ Հասցրեց մերժել արա, բայց ես ներսում էի։ Պապետ, դու չէիր մի օր առաջ ասում, որ բաբին չես հանդուրժի քո տանը։ Դու չէիր, որ սուս կացա, ցավը տանը, միշիկ ջան, էլ բարճ ասես, էլ ոչ մի խոսք չասես, թե չես ուզում ես էստեղից միանգամից հայտնվեմ վերակենդանացման բաժանմունքում, արա լավ էլի, արա լավ էլի։ Կամ ես դրան սպանելու եմ, կամ էլ ընդհանրապես ինքս կյանքում արժանի է, որ բերդում փթի։ Անկաշի մեկը։ Ու հանկարծ վախենաս, որ այդ երեխուն կվերցնեն քեզնից։ Ոչ մի օրենք իրան երեխա չի տա։ Ինձ ձեր կեղծ անհանգստությունը պետք չի։ Բաբի, դու նեղացած ես մեզանից, բայց մեր գնալը ճիշտ որոշում էր։ Որ գնացել էիք, ինչի եկաք։ Որ չանհետանար չէինք գա, բաբի։ Ինչ մեծ անձնազահության եք գնացել։ Ասեմ, որ լավ որոշում էր։ Այս անգամ էլ գնացեք ուղղակի ընդ միշտ։ Մեր գույրիկը մեզնից ինչքան է նեղացել, զգում եք։ Դուք քույր չունեք։ Եկեք վերջնանք այս կեղծ հարաբերություններին։ Դուք եք ջան ամակում գրել, որ ամեն մեկս գնա մեր ճանապարով։ Դե թողեք ես ապրեմ այն ձևով, դուք էլ գնացեք ձեր ճանապարով։ Էստենց, հա, բաբի աղջիկ։ Ուզում ես մեզ բոլորիս հանես, հա, կյանքիցդ։ Այդ դուք եք սկսել, ձեզնից եմ սովորել։ Բաբի ջան, տղերքին մի մեղադրի, ես եմ իրանց համոզել տարեիմ հետ։ Այդ պարզեցել պարզը, հրաժեշտի նամակնել էր չէ դու գրել։ Սուտ ասում, բաբի։ Մենք երեքով ենք որոշել մեկնել։
Այդ ես 20 տարի ձեր հետ չեմ ապրել, չգիտեմ ոնց է լինում, տանան հրամայումը, որոշումները ընդունում, իսկ մենք վազելով կատարում ենք։ Այս անգամ էլ նույնն է եղավ։ Չէ, տանո, մի փորձ ինձ ու Վիտուսին բարձրացնես բաբիի աչքի առաջ, այս որոշումը երեքինս է, ու միակ բանը, որ մեզ նեղում էր ճանապարհին, այդ քեզ, Դավոյին ու Քավորին առանց հաջողանելու գնալն էր։ Ես չեմ ուզում, որ դուք լինեք իմ կյանքում։ Դուք չեք թողնում, որ ես անձնական երջանիկ կյանք սկսեմ։ Միշտ տղաները գնում են։ Պաստորեն քեզ ու Բալայանին մեծ կտորները, իսկ Ֆիլիպին կրճոնները, հա? Հա, ով աշխատի նայել կուտի, ես քո հետ Ֆիլիպին վզիս դրած տանում եմ առաջ, արդեն քանի տարի, բախտն իրանից առաջ է անգել, էն ինչ ստանում է իրան լի ու լի բավականա ուտող շնորակալ լինի, որ դու իրա քույրն ես։ Agnesita, ես մոտըց սուկը։ Ես ինչի ֆորմի մեջ չես։ Ոսկեղենդ ու դեմքիդ գաչ նուրը։ Ես քեզ սենց վերջին անգամ մեկել հորս թաղման օրն եմ տեսել։ Կարծեմ դուրս էիր գալիս, չէ։ Կարող ես դուրս գալ։ Փոխանակ ես սկի մեջ լինեմ, որ սիրաս տղա եմ կորցրել, դու ես մտել ձևի մեջ։ Լիլի, ուզում ես են ունեցվածքիդ խոստացված մասը ստանաս, թե ոչ։ Ինչի՞ս են պետք այդ փողերը, եթե դու դրանցով հանդարտ դժբախտ ես, եթե չես կարող գտնել տղայիդ։ Հենց աչք դրեցի փողերիդ վրա, դժբախտացա։ Հայդեպ, ես կարող եմ մի դրամադրությամբ քնել, մի այլ դրամադրությամբ արթնանալ, այնպես որ հանգիստ եղիր, մարդ ես կարողա փոշմանը։ Ինչ-որ չափերդ չես անցնում։ Թե քեզ թվաց ինձ կոտրել ես ու կարող ես ասել այն ինչ որ մտկովդ անցնում է, հա՞։ Ալո։ Բարև, Դավա ջան։ Վիտուսիկ։ Հա, ես եմ, Վազի մամայի տասը։ Ո՞ր ես, Վիտուսիկ։ Քեզ թվում ես իրտես կոտրել փախել ես, տենց հեշտ է ինձ ազատվելը։ Լիլի, Լիլի, որտեղ են, հարցրու որտեղ են, Լիլի։ Հանգիստ թող ինձ, դու էլ ինձ բան չես տանա։ Լիլի, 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 կանգնի, Լիլի, ասա որտեղ են, երբ են գալու, Լիլի։ Հետո՞ւմ հետ ես խոսում, մամա Շահիդ։ Եթե իրեն մի բառ ասեցիր, դիմացի վերջ։ Վիտուս, այդ էլ մի բան էր, ես շատ եմ զղջում իմ արածների համար, խնդրում եմ Հայաստան վերադարձիր, հա։ Լիլիթ, մենակ ես թողել։ Ես Հայաստանում եմ։ Дядя, я счастлив, что ты опять на ногах. А я рад, что наконец-то тебя увидел. Я в этом большом мире совсем один. Иногда не понимаю, для чего я живу. Да ладно, не говори так, дядя, не говори. Один Бог только знает, зачем мы живем. А раз ты после стольких ударов, которые ты по жизни получил, садись, осторожно. Осторожно. Снова на ногах и здоров. Безусловно, этому есть причина. Ладно, хватит обо мне.
ты рассказывай, как ты. А что, работа, работа, снова работа. Вообще нет времени заниматься собой. Я понимаю. Я рад, что ты смог приехать. Я должен рассказать о многом. В какую клоунаду я попал. Но только мне не смешно. Ну давай, рассказывай. Мне тоже много чего надо рассказать тебе. Нет. Сначала поедим. Для меня счастье, что сегодня я буду обедать не один. Ոնց տեսնում եմ, դու անակնկալների մեծ սիրահար ես։ Դու ևս։ Չէ, չէ, նստի, նստի։ Հանգիստ կարող ես նստել։ Քեզ նեղություն մի տուր։ Արդեն նստել ես։ Նստի այդտեղ։ Ես, գիտես էլի, ժողովրդական տղա եմ։ Ինձ համար ինչ տարբերություն։ Աթոռը, աթոռը։ Ես էլ ստեղ կնստեմ։ Դե իմ ասա տեսնեմ, ինչ կա խնամիջան։ Լսի է։ Քեզ են կանխելու, քեզ կարծում, որ կարաս ինձ խապես, հա, տենց ես մտածում դու։ Ոբշում տա Յուրիկ ջան, քեզ խապելի իհարկե շատ հեշտ է։ Լավ, լավ, կատակարեցի այդ մարդ։ Լնայի քանի կիլո աստղ կավարետ։ Ես ինձնից ինչ եմ ներկայացնում, որ քեզ խապեմ։ Ասի ցանկության դեպքում ես քեզ կարամ մի վարկանում քեզ կարամ կորցնեմ։ Բայց չէ, ավելի լավ է այն զուգանի թղթերս են շարեմ քո վզին, տանեմ քեզ կցեմ սուրմալու, որ հիշես արմատներդ որտեղից ա։ Իսկ որ շատ ջղայնանաս, կարող ա նստացնես, հա, դա քեզ մոտ լավ ա ստացվում։ Դո չէ, այդ քո համար գիտես ինչ արքայություն կլինի նստելը։ Ավելով այս կեզ սատկասնեմ, վերացնեմ, որ խնդիրներս լրիվ լուծեմ։ Յուր ջան, ցավը տանեմ, մեր այսքան տարվա ընկերությունը, մեր այս բարեկամությունը, այսքան ամրապնդել էինք, ինչի ես զորով նորից խախտում։ Բա խնամին խնամուն ահ կտա, այդ քո արածը հիմա լավ բան ա։ Դու ես կեզ ինչ պայմանով թորանս տվեց, հա։ Դե մտածում ես, որ Բալայան Յուրիկը այսօր ասում ա վաղը կմոռանա։ Դու վրա մի տուր է, պայմանս դրել, ես էլ պայմանդ կատարել եմ, ունես չմտածես, որ ես զողողությունների չեմ գնացել, բայց ես հանուն իմ թորան պատրաստ եմ ամեն ինչի, հանուն իմ թորան։ Ջեպքիր, այդ դեպքում ինչ գործ ունեն սանիկները թանրապետությունում, ավել շուտ այս օֆիսում։ Սպաստորեն հերու տղա, լավ կապված եք։ Տանոն ինչ գործ ունի ստեղ։ Կներես եմ կա, բայց ես չեմ կարող այն կարգի պասիվություն ցուցաբերեմ, որ բոմժերը գան լցվեն նորից ոտերիս տակ։ Մեր պայմանի մեջ չէր մտնում այդ երեխեքին երկրից հանելը։ Այդ իրանք իրանց են որոշել, թողել գնացել են երկրից։ Ես քեզ խոստացել էի, որ կհանեմ դրանց գործից, աշխատանքից կազատեմ։ Կատարել եմ խոստումս, էլ ի՞նչ ես ուզում։ Յարե այդ դեպքում ի՞նչ էին անում ստեղ, որ Սպարտակն մտելու տեսելա։ Ախպեր գործով էին եկել, ինձ հետ անձամբ գործ ունեին, ու հետո ես չեմ պատրաստվում հրաժարվել այդ լակոտներից մենակ նրա համար, որ նրանցից մեկը Բալայանը։ Բարի փքը, չգործունես։ Ինչի, ինչ ա կատարվում հետդ, ինչի ես վարվում, ինչի ես ոտ ու ձեռ ընկել, վախենում ես, որ հանկարծ տղետ կիմանա ու իսկական ապորինի Բալայանը։ Եվ ով այդ Բալայանը։ Այդ ի՞նչ նոր Բալայանը հայտնվել, որի մասին ես չգիտեմ։ Ես
ես ինձ քո առաջ մեղավոր եմ զգում։ Մի բան էլ դու ես քեզ մեղավոր զգում։ Ինչ ասես, մտածում էի, որ դու էլ ես միացել ընկերների դու նրանց հետ փախել ես։ Այսինքն իմ մասին այդքան վատ կարծիք ես։ Դե, խանդ, բարկություն, անհանգստություն, դրանք բոլորը խառնվել էին ու շփոթվել էի ես, կորցրել էի հավատս։ Քեզ էլ կարելի է հասկանալ։ Մի կողմից ընտանիքդ ճնշում իմ հարցում, մյուս կողմից էլ ես քո հույսերը չեմ արդարացնում, մի բարի պտուղ էլ ես չեմ։ Բաբի, ես ուզում եմ, որ միջև վերջ մենք իրար հետ անկեղծ լինենք։ Իրականում դու ուզում ես ինձ հետ ամուսնանալ։ Միշ, իբր ինչ հարցեր ես տալիս։ Բաբի, եթե մտածում ես, որ ինձ հետ երջանիկ կլինես, որ ես էն մարդ եմ, ում հետ կարող ես ապրել, ամուսնանանք։ Իսկ եթե ոչ, ես քեզ կհասկանամ, արի իրար հետ անկեղծ լինենք։ Միշ, ես հասկանում եմ դու ինչից ես վախենում ու ինչ ես այդ հարցը տալիս։ Ինձ բացատրություններ պետք չեն, կարճ ու կոնկրետ, կամ հա կամ չէ։ Ու ես քեզ չեմ շտապեսնում, կարող ես լավ մտածել։ Ես մտածելու կարիք չունեմ։ Մենք ամուսնանանք։ Արի ստիլ նա։ Ունգյորդ։ Հլը հանեքոցը։ Հանեքըլը։ Արան։ Թում։ Ես մերեք տակայքը տես ծախով հայտ հապել եք դեպքիս։ Լսի ուրեմ։ Լսի ինչ եմ ասում, ուշատ եմ լսի։ Ես կեզ սպանելու եմ, որ լիքը մարդ կշունչ որաս չի այդ տախողը։ Հանեքը լեսի քիչ է, հանի եմ էլ։ Հրա կոտեղը գերեզմանում է, սա ուղարկում է, սպասի։ Հանի անգամ քեզ ասեցի, արա, քեզ քանի անգամ ասեցի, բաբի, բանքի ստողը, բի խմրի, արա, ասեցի, այի մանցկը է մարածը կրոտը, պողանցածը սողոցրեմ, ահենը մերի Մտանեք, մի արեք, սաց երգոխին փորձանքը դարնա, մի արեք, ձեզ կբրեն, երեխի ջան, մի արեք, սա կորած մարդա, դուք միայն ձեզ եք վնաստալի, իսեր աստծո, մի արեք. Իսկ գիտեք ես ինչ արել մեր բաբին, ո՞ր է իմ ասրա պատճառով մեր բաբին, հիվանդանոցը գցեսի մեր բաբին, հիվանդանոց? Ինչ արել ես հանցագործը բաբիին? Կարող է Դավոյին էլ վնասել։ Խաբում են դրանք։ Շառ են անում։ Ես քո գլուխը կթարցնեմ, եթե դու մի հատ է խոսացիր։ Տոսարան հասնում է։ Տղաներ ջան, գործ ունեք սրա հետ։ Հերո մնացեք սրանից, սրան որ սպանեք դուք եք դուժելու։ Ոստիկանության ձեռքը սրան հանձնեք։ Լավ, գալան աղջիկ։ Սպարտակ ջան, շատ կարևոր հարց կա, ես գիտեմ առավոտվանից ուզում ես ինչ-որ բան ասես, պարզապես ես եմ շատ զբաղված։ Էդ ինչ ապորինի Բալայանը հայտնվել։ Գնացինք է։ Դոր գնանք, պապա ջան, հազիվ իրար գլուխ ենք հավքվել, վա չի մանանք ստե ինչ-ինչոցա, չպարզենք մի հատ հասկանամ։ Դա այդ տղա ջան, պարզապանելու բան չկա, գնացինք։ Յուրի ջան, մի րոպե համբերի, հասկանանք Սպարտակի ուզածն ինչ է, ասա բալես։ Կարպից ծսկվի ձենը չլսեմ, ես իմ հարցերը իմ տղե տանը կլուծեմ։ Լուծելու բան չկա, պապա ջան, ես ուզում եմ իմանամ հետով այդ նոր հայտնված Բալայանը, հը՞։ Իսկ դու Կարպիչ, ինչ, հմի էլ այդ նոր Բալայանով ես հորս ախտալիս։ Տղա ջան, դու սխալ ես լսել, արի գնացինք։ Ես ձեր ընտանեկան հարցերում չեմ խառնում, ձեր ցավը տանեմ, դուք ինքներդ ձեր հարցերը լուծեք։ Դու այնքան ես խառնվել, որ ինձ շատ բան գիտես իմ ընտանիքի վերաբերյալ։ Սպարտակ, գնացինք ասեցի։ Լռեցի, Յուրիկ։
Մամ, ես ուզում եմ մի քանի օր էլ Սիմայի ու պապայի հետ մնայ, ինչի չթողեցիր։ Այդպես էր պետք Ժակլին։ Բայց ես ուզում եմ մնայ։ Ժակլին, ինչքան մնացիր, բավական է։ Երբ ես հասկանալու, որ հայրդ իր առանձին ընտանիքն ունի։ Հա, բայց ես ինչ եմ անում որ։ Դու խանգարում ես Սիմային ու հորդ։ Առանց այն էլ իրանց հարաբերությունները լարված են։ Ինչի ես նոր խնդիրներ ստեղծում իրանց համար։ Մամ, բայց պապան ու Սիման իմ պատճառով չեն բաժանվել։ Գիտես ինչ կա։ Մենք արդեն տանն ենք, ու իմաց չկա այս խոսակցությունը շարունակելու։ Սիման շատ ուրախ էր, որ ես պապայի մոտ էի։ Թե դու էիր շատ ուրախ, որ Սիմայի հետ էիր։ Ես էլ էի ուրախ։ Ինչ կա դրա մեջ։ Այնքան էր Սիմայով տարվել, որ մոռացել էր իմ մասին։ Մոռացել էր, որ մայր ունես, որ կարելա զանգել կամ զանգերից պատասխանել։ Ես քեզ չեմ մոռանում, այդ դու ես ինձ մոռանում։ Ինձ թողնում ես պապայի տանը ու գնում կորում։ Հմի եք ասես, որ քեզ ու կարպիչին ոչ մի գաղտնիք չի կապում, հա՞։ Հմի եք ասես, պապա ջան։ Դայց աշուրջ կա, շինոր խոսա։ Հով այդ Ապորինի Բալայան, այդ Ապորինի Բալայան ես մանգալի, հա էլի պապա։ Ես գիտեի դու փոխվել ես, Սպարտակ, պարզումա չես փոխվել, խելքի չես եկել։ Հովա։ Հովա ով։ Հովա պապա։ Տղաջան, Ապորինի Բալայան գոյություն չունի։ Կա պապա, կա, եթե այդ ջեպկերի բոմբ սանիկը չի, հաստատ ուրեմն մեկ ուրիշն է, որովհետև ես չիմանալով դրան ատելով ատում եմ, հասկանում ես, չի կարա չլնի։ Տղաջան, այդ դու ես հորինել, դա քո ուղեղի երևակայությունն է, պետք է անպայման մեկը լինի, որպեսզի դու ատես, դա քո բնությունն է, ծավը տանը։ Ոյ, հորը սարևորը, չէ, դու ինձ լրիվ գժի տեղ ես դրե, պապա, դու ինձ վաբշե լուրջ չես ընդունում։ Իսկ դու առույթը բատ չես թողնում, որ վազես ջեպկիրի մոտ ու ինֆորմացիա ստանաս իմ վերաբերալ, այդ ինչքանով աճիշտ։ Ինքանով աճիշտ, պապա ջան, որ դու ինձ չես վստահում, դու քո տղու հետ անկեղծ չես, բայց ես ու միշտ ճշմարտությունը իմանամ, եթե ոչ այդ ջեպկիրից։ Ես բան չասեցի, ճիշտը ջեպկիրից է դուրս գալի։ Պապա, ուրիշ բան են մի խոսա։ Ո՞վ է այդ Ապորինի Բալայանը, արի ասա ինձ, էլի ինչ կլինի։